Սիրելի հայրենակիցներ, սիրելի կանայք եւ աղջիկներ, այժմ կցանկանամ ձեզ հետ կիսվել եւս մեկ շատ կարեւոր տեսանյութով։ Ուրեմն այստեղ դուք տեսնում եք թզի երկու տեսակի ճեմեր։ Տեսեք, գույների տարբերության, որակի տարբերության մասին եմ խոսում։ Ահա։ Ուրեմն այս երկու տեսակները ինչով են պայմանավորված, կցանկանամ ասել ձեզ, թե ինչու համար եմ այսօր ցանկացել պարտադիր խոսել ձեզ հետ, թե ինչ տարբերակով պահել թուզը ձմռան համար, որ երբ որ օգտվեք ձմռանը թզից, պատկերացնեք, որ ուտում եք յուրահատուկ թարմ չեն։ Ուրեմն այս թուզը, որը տեսնում եք, որ ունի փայլուն գեղեցիկ կարմիր գույն, սա ես պահել եմ պարզապես սառնարանում բլենդերով անցկացնելուց հետո, վրան ավելացնելով մի քանի գդալ պեսոկ, որը պարտադիր կիսվել է ձեզ հետ։ Դուք հետո մեր ալիքում կնայեք, կդիտեք, տեսնեք սա ինչպես եմ արել, պարզապես թուզը հարել եմ բլենդերով, հատկապես եթե այն ճխլվել է փերլուստանը կամ հենց այդպես են կարել ջեմի համար, բլենդերով անցկացնում ենք եւ դրել ենք պարզապես սառցախցիկում կամ մարազիլկաներում, ինչ որ ունեք։ Եթե դուք ձմռանը օգտագործեք, այն հավատացեք, որ ընդհանրապես չեք տարբերի թարմը այս թզից։ Իսկ այս մեկը, որը եփվել է, ինքը ունի այսպիսի երանգ, ավելի շատ շականակագույն է իր գույնը, համը լրիվ եփված է, վիտամինազրկված է, սիրելիներ, օգտագործել ենք չափազանց շատ ժամանակ սա պատրաստելու համար, ես ասեմ, սա իմ պատրաստածը չէ, ես պարզապես նվեր էի ստացել, ես թզի չեմ, չէի պատրաստել, եփովի տարբերակով, այս տարբերակով էի պատրաստել, եւ երբ համեմատեցի, իրականում տարբերությունը չափազանց զգալի էր, որոշեցի, որ պարտադիր կիսվեմ ձեզ հետ, որպեսզի դուք էլ պատրաստեք այս հիանալի տարբերակով։ Եփածի եւ բլենդերով անցկացրածի թարմ վիճակում պահածի մեջ չափազանց շատ-շատ մեծ տարբերություն կա։ Նախ ասեմ, որ թուզը ունի ճնշումը բարձրացնող հատկություն։ Եթե դուք ունեք բարձր ճնշում, աշխատեք թուզ չօգտագործել, որովհետև ինքը միանգամից կբարձրացնի ճնշումը։ Իսկ եթե ձեր ճնշումը հաճախ է ցածրանում, ապա օգտագործեք թուզ։ Եփած տարբերակով լինի, թե թարմ տարբերակով, ապա ճնշումը շատ լավ բարձրացնող միջոց է հանդիսանում թուզը։ Այնպես որ այդ դեպքում էլ կարող եք օգտագործել։ Բայց հիմնականում, որպեսզի մեր ծախսը կրճատվի, մեր ժամանակը կրճատվի եւ արդյունքում ունենանք ավելի շատ վիտամիններով հարուստ թուզ, ուրեմն պատրաստեք սիրելիներ հետ այս երկրորդ տարբերակով, որտեղ եւ կապահովի գույնը, եւ կապահովի համը, եւ քիչ ժամանակ ծախսենք, եւ կունենանք վիտամիններով հարուստ թարմ թուզ ամբողջ ձմռան համար։ Սիրելիներ, այս կարճ տեսանյութով էի ցանկանում ձեզ հետ կիսվել, հուսով եմ, որ այն ձեզ, եթե այսօր չէ, ապա գարնանը պարտադիր օգտակար կլինի, որովհետև մենք կանայքս միշտ աշխատում ենք, որպեսզի մեր ընտանիքի համար ամեն ինչ անենք ավելի լավը, ավելի օգտակարը եւ ավելի առողջարարը։ Եթե այս տեսանյութը ձեզ դուր եկավ, չեք մոռանում լայքել, բաժանորդագրվեք մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, սեղմեք զանգակի կոճակը, որպեսզի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ պատճտունեք, ինչպես նաև կիսվեք մյուսների հետ էլ։ Եղեք լավ խոհարարներ, որպեսզի ուրախացնեք ձեր ընտանիքի բոլոր անդամներին։Եվ վերջում կցանկանամ, որպիսի երկար ժամանակ է, ինչ չեմ տեղադրել մեր այս ալիքում, թե ինչպիսին է Գյումրին այսօր, կամ ինչպիսին է Գյումրին ձմռանը, իսկ այժմ տեսանյութ Գյումրին սիրողների համար, իսկ ովքեր սիրում են Գյումրին և ցանկանում են միշտ դիտել այն տարվա տարբեր եղանակներին, ժամանակահատվածներին, ապա գրանցվեք մեր մյուս ալիքում, որտեղ միշտ տեղադրում ենք Իմ Գյումրին։ Սիլկան կտեղադրեմ ներքևում, որպեսզի կարողանաք բաժանորդագրվեք և գիտեք Գյումրի
տարբեր ժամանակաշրջաններում։ Իսկ այժմ դիտենք, թե ինչպիսին է Գյումրին այսօր կամ ձմռանը։